Բարև ձեզ, սիրելի հեռուստայատող, եթերում Smart Time-ն է, իսկ ձեզ հետ Ռուզաննան է։ Շտապում եմ ձեզ տեղեկացնել, որ մեր հաղորդաշարում արվել են որոշակի փոփոխություններ, եւ այժմ բացի կապի միջոցներից եւ պլանշետներից մենք կխոսենք կենցաղային տեխնիկայի մասին եւս, եւ կփորձենք կանգնեցնել ձեզ ճիշտ ընթացան վրա։ Ինչպես գիտենք, շուկայում կան անթիվ անհամար կենցաղային ապրանքներ՝ տարբեր նշանակության, տարբեր ձևերի եւ իհարկե տարբեր գների։ Բայց այս հարցում եւս կամի գործոն, որ եթե ապրանքը թանկ է, դա դեռ չի նշանակում, որ այն ամենալավն է եւ գերազանցում է բոլորի իր ցուցանիշներով։ Մենք ձեր ուսուցանը կներկայացնենք ցանկացած տիպի կենցաղային տեխնիկա եւ կտանք բնութագրել։ Կանցկացնենք համեմատություններ տարբեր արտադրանքների միջեւ եւ դուք հետեւելով հեռուստահաղորդմանը արդեն կիմանաք այս կամ այն սարքի, բրենդի, մոդելի լավ ու վատ կողմերը եւ իհարկե դրանով իսկ կհեշտացվի ձեր ընտրությունը։ Դե ինձ սիրելի հեռուստայետող, այսօր մենք կխոսենք խոհանոցային մի տեխնիկայի մասին, որի բացակայության դեպքում տնային տնտեսուհին կարող է կոպել իր ձեռքերը եւ զարգացնել ձեռքի մկանները, բայց կարծում եմ, որ սա այն դեպքը չէ, երբ կարելի է ողջունել այս փաստը եւ չունենալ այն միայն այն պատճառով, որ նրա բացակայությունը լավ ազդեցություն է ունենում ձեռքերի վրա։ Խոսքը մսաղացների մասին է։ Բայց ինչ տեղափոխվել է խանութ սրահ եւ խոսել ժամանակակից մսաղացների մասին, ես ձեզ մի փոքր կպատմեմ նրանց պատմության մասին։ Ցավոք չկա կոնկրետ տարեթիվ, թե երբ է ստեղծվել առաջին մսաղացը, սակայն ամենտեղ ասվում է, որ առաջին մսաղացը հայտնագործվել է 19-րդ դարում Բարոն Կարլ Ռեզմի կողմից։ Այնուհետ նմանատիպ մեխանիզմով սարքի առաջարկել ավստրիացի գիտնական Պետեր Միթեչկոֆերը, ով ծնվել է 1822 թվականին եւ մահացել 1893-ին։ Նրա խոսքերով նա ուղղակի ցանկացել է ստեղծել մի սարք, որը կհեշտացնի իր կնոջ աշխատանքը խոհանոցում։ Դե իհարկե, մինչ այս բոլոր սարքերի ի հայտ գալը եղել են ավելի հին մսաղացներ, օրինակ բաղկացած երկու քարերից, որոնցից մեկի վրա եղել է անցք։ Եղել են նաև ավելի մեծ չափի մսաղացներ, իսկ նրանց աշխատացնելու համար հարկավոր է եղել ձի կամ ավանակ։ Դե իսկ որպես կանոն մսաղացների հիմնական բաղկացուցիչ մաս էին կազմում պատյանը եւ անցքը, որի միջոցով էլ անցկացվում էր միսը դեպի ներս, այնուհետև պտուտակը, որի վրա ամրացված էր լինում դանակները, ապա անցքերը, որոնցով անցնում էր արդեն աղացած միսը, եւ իհարկե բռնակը, որի օգնությամբ պտտում էին ամբողջ մեխանիզմը։ Դե ինչ, այսքանը մսաղացների պատմության մասին, իսկ մենք տեղափոխվենք խանութ սրա եւ ձեր ուսուցանը ներկայացնենք մսաղացների տեսականին, բարձենք նրանց լավ ու վատ կողմերը եւ իհարկե համատություններ իրականացնենք այլ մսաղացների հետ։ Հարգելի հեռուստայատող, այս պահին գտնվում ենք Տիգրան Պետրոսյան քան 5 դրոփ 5 հասցեում տեղակայված Երևան Սիթի խանութի 3-րդ հարկում։ Այստեղ գտնվում է Վեգա խանութ սրահը, որը իմիջալոց իր չափերով ամենամեծն է Անդրկովկասում։ Այն զբաղեցնում է 3560 քառակուսի մետր տարածք։ Ասեմ նաև, որ ապառիկի գործընթացը մաքսիմալ հեշտացված է ձեզ համար, քանի որ տեղում գտնվում են 10 բանկերի եւ ունիվերսալ վարկային կազմակերպությունների աշխատակիցներ, ովքեր կօգնեն ձեզ տեղում կատարել ապառիկի գործընթացը մաքսիմալ արագ ժամկետներում։ Այս պահին կներկայացնենք մսաղացներ, համեմատություններ կանենք եւ կփորձենք օգնել տնային տնտեսուհիներին մաքսիմալ հեշտ կողմնորոշվել մսաղաց գնելու հարցում։ Այս հարցում մեզ կօգնի ապրանքագետ Արտուրը։
Ողջույն Արտուր։ Ողջույն։ Մենք այսօր որոշել ենք խոսել մսաղացների մասին եւ փորձել մաքսիմալ օգտակար լինել գնորդներին։ Կասեք, շուկայում քանի տեսակի մսաղացներ կան եւ ինչ սկզբունքներով է պետք առաջնորդվել մսաղաց գնելիս։ Քանի որ շուկայում բազմաթիվ մսաղացներ են ներկայացված, տարբեր երկրների արտադրության, տարբեր բրենդերի, տարբեր տեխնիկական հնարավորություններով շատ դժվար է կողմնորոշվել։ Դրա համար մենք այսօր կտանք մի քանի օգտակար խորհուրդներ, թե ինչի վրա ուշադրություն դարձնել։ Նախ եւ առաջ մսաղաց ընտրելիս պետք է ընտրել մի ընկերության արտադրանք, որը շուկայում բավականին երկար ժամանակ ներկայացված է եւ արդեն անցել է այսպես ասած իր փորձաշրջանը։ Երկրորդ ինչի վրա պետք է դարձնել ուշադրություն, դա մսաղացի հզորությունն է։ Ցանկալի է, որ մսաղացը լինի հնարավորինս հզոր։ Կոնկրետ շուկայում առկա մսաղացների բրենդերից ես կուզենայի առանձնացնել Zelmer լեհական բրենդը, քանի որ ինչպես ցույց է տվել փորձը, մատչելի գին եւ բարձր որակ վարկանիշով նա բավականին բարձր տեղ է գրավում այսօրվա առկա մոդելներին։ Տեսեք, մսաղաց ընտրելիս անպայման ուշադրություն դարձեք նա հզորության վրա։ Կոնկրետ այստեղ մենք տեսնում ենք նշված է մաքսիմալ հզորությունը 1500 վատ։ Սակայն եթե մենք շրջենք մսաղացը, մենք կտեսնենք, որ ներքևի մասում կա պիտակ եւ պիտակի վրա գրված է հզորությունը 650 վատ։ Ինչ է սա նշանակում։ Իրականում ոչ մի խապկանք այստեղ չկա։ Մսաղացը աշխատում է մինչև 650 վատ իրական հզորություն, սակայն մաքսիմալ ռեժիմում եւ շարժիչը կանգի առնում խցանվելու պատճառով նա ընդունակ է մինչև 1500 վատ հզորություն արձակել այդ պահին։ Այդպիսի ռեժիմով իհարկե նա երկար չի կարող աշխատել։ Zelmer մսաղացի մասին խոսելիս շատ օգտակար կլինի, որ մենք ռեալ փորձով ցույց տանք նրա առավելությունները։ Օրինակ տեսեք, իմ մոտ հիմա ներկայացված են երկու մսաղացներ։ Առաջին մսաղացը դա Zelmer ֆիրմայի մսաղացն է, երկրորդ մսաղացը դա գրեթե նույն գնային սեգմենտում ներկայացված այլ արտադրողի մսաղաց է։ Առաջինը ինչի վրա կարող ենք դարձնել ուշադրություն, դա աշխատանքային ռեժիմի ժամանակ արտադրվող աղմուկն է, որը իր հերթին արդեն խոսում է որակի մասին։ Եկեք լսենք ինչպես է աշխատում Zelmer-ը։ Եվ տեսնենք ինչպես է աշխատում մեկ այլ արտադրողի մսաղաց։ Բարձրակ մսաղացները պետք է պարտադիր օժտված լինեն ռևերսի հնարավորությամբ։ Սա մի ռեժիմ է, որի ժամանակ շարժիչը սկսում է պատրվել հակառակ ուղությամբ, որի շնորհիվ խցանված ջլակտորները կարելի է ավտոմատ հեռացնել մսաղացի մեջից։ Ինչպես նաև շատ կարևոր հանգամանք է մսաղացի հեշտ հավաքման եւ քանդման պրոցեսը։ Ինչպես տեսնում եք, այստեղ դա կատարվում է մեկ կոճակի շնորհիվ։ Այսպես նա հեռացվում է եւ նույն շարժումով շատ արագ ֆիքսվում է։ Դա խոսում է արդեն ինքնիսկինքյան որակի մասին։ Արտուր, ասեք, խնդրեմ, արդյոք Zelmer ֆիրմայի մսաղացները պատրաստված են որակով եւ արդյոք ամուր են իրենց կառուցվածքով, որովհետեւ սա այն սարքն է, որը գործանունում տարբեր տեսակի մթերքների եւ մսամթերքների հետ եւ չի բացառվում, որ այնտեղ կարող են հայտնվել տարբեր կոշտության իրեր, ասենք օրինակ ոսկոր կամ որևէ այլ իր։ Այս ապրանքանիշի մսաղացները անցել են գերմանական սերտիֆիկացում, որի մասին վկայում է գերմանական սերտիֆիկատի նշանը բոլոր մսաղացների վրա։ Փաստորեն այս բրենդին կարելի է տալ գերմանական որակ բնութագիրը։ Արտուր, իսկ հնարավոր է հենց այս պահին իրականացնել փորձարկում ռեալ պայմաններում, որտեղ կարող են հայտնվել տնային տնտեսուհիները։
Փաստորեն, ինչպես տեսնում եք, Zelmer-ը ոչ միայն մսաղաց է, այլ մի հսկա խոհանոցային համակարգ, որի շնորհիվ կարելի է կատարել բազմաթիվ գործողություններ։ Սկսած սովորական մի սաղալուց, բոլոր տեսակի բանջարեղենների կտրատել մանրացնելուց, ցիտրուսային եւ այլ մրգերի ցյուտ պատրաստելուց, վերջացած նրբերշիկների պատրաստումով եւ սուր ճաղալով։ Դե ինչ հարգելի հեռուստայտող, մենք ինքներս ականատես եղանք այս մսաղացի հզորությանը եւ հնարավորությունների։ Հիմա կարծում եմ մարդիկ արդեն ինչ-որ չափով տեղեկացված կլինեն մսաղաց գնելու։ Իդեպ մենք ձեզ խորհուրդ ենք տալիս այս բրենդի մսաղացները գնել հենց Vega խանութ սրահներից, քանի որ Vega-ն հանդիսանում է Zelmer-ի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Իսկի մարտակին տեսքի համար շնորհակալություն եմ հայտնում Անգել Գեղեցկության սրահին, որը գտնվում է Ջրվեժ բանավան 1+1 հասցեում։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Ձեզ հետ է Ռոզաննան։ Հետևեք Smart Time-ին եւ եղեք տեղեկացված։ Ցտեսություն, մինչ հաջորդ շաբաթ։